Și domnul Calem Pompapa, Ազգային ժողովի հարգելի փոխնախագահներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, օգոստոսին մենք ներկայացրեցինք կառավարության 2021-2026 թվականների գործունեության ծրագիրը, որը հավակնոտ նպատակներ է սահմանել Հայաստանի Հանրապետության խաղաղ, կայուն և ներառական զարգացման համար։ Այսօր մենք ներկայացնում ենք այս հնգամյա ծրագրի առաջին բյուջեն, որը կոչված է ամուր հիմքեր ստեղծելու մեր հնգամյա ծրագրի իրագործման համար։ Այն նախանշում է ծրագրերի իրականացման համար անհրաժեշտ պայմանները։ 2022 թվականի համար մենք նախատեսում ենք 7% տնտեսական աճ, չնայած այն բանին, որ ընթացիկ տարվա մեծ մասը նշանավորվեց քաղաքական և անվտանգային անկայուն միջավայրով, մեր տնտեսությունը այսօր գերազանցում է աճի համար 2021 թվականի արված բոլոր կանխատեսումները։ Մյուս կողմից կառավարությունը տարվա արդյունքներով ավելի հույս ունի։ Պիտի ուրախությամբ նշեմ, որ 2021 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է վճարվող աշխատատեղերի թվի բացարձակ ռեկորդ՝ 651.141 վճարվող աշխատատեղ։ Հայաստանում ավելի բարձր ցուցանիշ երբեք չենք ունեցել։ Նախորդ առավելագույնը գրանցվել է 2020 թվականի սեպտեմբերին, կազմելով 631.966 աշխատատեղ։ Այս տարվա ցուցանիշը նախորդ տարվանից բարձր է 3%-ով։ Ընթացիկ տարվա բավականին բարձր 6.4% գնաճի ֆոնին կարևոր է ընդգծել, որ սեպտեմբերին համախառն աշխատավարձի ֆոնդը նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ աճել է 15.3% կամ 19.308 միլիոն դրամով, իսկ մեկ աշխատողի աշխատավարձը նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ 11.9% կամ 23.782 դրամով։ Էականորեն ավելի քան 20%-ով աճել է արտահանումը, ընդ որում աճել է ոչ միայն հումքային ռեսուրսի, այլև պատրաստի արտադրանքի և գյուղ մթերքի արտահանումը։ Շինարարության ծավալները ընթացիկ տարում աճել են 7%-ով, ծառայությունների աճը սեպտեմբերի դրությամբ կազմել է ավելի քան 5%։ Այս գործոնները 7% տնտեսական աճի թիրախը դարձնում են իրատեսական, մանավանդ որ արդեն իսկ մեկնարկել են և հույս ունեմ հաջողությամբ ավարտին կհասցվեն մի քանի խոշոր ներդրումային ծրագրեր, որոնց առաջնային թիրախը Հայաստանը հանքահումքային ռեսուրս արտահանող երկրից ուժեղ մետալուրգիա և մետաղի վերամշակման հնարավորինս երկար շղթա ունեցող երկիր դարձնելն է։ 2022 թվականի բյուջեի եկամուտները ըստ նախագծի կազմում են 1.946 միլիարդ դրամ, որը 2021 թվականի նկատմամբ ավել է 17%-ով, իսկ 2020 թվականի նկատմամբ 25%-ով։ Ծախսերը կազմում են 2.190 միլիարդ դրամ, որը 2021 թվականի նկատմամբ ավել է 10%-ով, 2020 թվականի նկատմամբ 16%-ով։ 2022 թվականի կապիտալ ծախսերը կազմում են 347 միլիարդ դրամ, որը 2021-ի նկատմամբ ավել է 55%-ով, 2020 թվականի նկատմամբ 53%-ով։ Ինչպես առիթ եմ ունեցել ասելու, 2022 թվականի պետական բյուջեն հիմնված է 3 առաջնահերթությունների վրա. անվտանգության համակարգի բարեփոխում և բարելավում, ենթակառուցվածքների զարգացում, կրթության և գիտության արդիականացում։ 2022 թվականի պաշտպանական բյուջեն 2021 թվականի պլանի համեմատ ավել է 11%-ով, կազմելով ավելի քան 345 միլիարդ դրամ։ Մենք հետևողականորեն շարժվելու ենք Հայաստանում պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու ճանապարհով, բայց դա անելու ենք սահուն մտածված քայլերով, քայլ առ քայլ մեծացնելով զինվորական ծառայության գրավչությունը, բարելավելով սպայի և սպայական ծառայության կերպարը, զարգացնելով ու բարելավելով Հայաստանի Հանրապետության պաշտպանական դոկտրինը։ Անվտանգային նոր միջավայրում մեր երկրի սահմանների պահպանությունը շարունակում է մնալ կարևորագույն առաջնահերթություն և խնդիր ենք դրել ամեն տարվա հետ սահմանների պահպանության գործառույթը ավելու ավելի շատ իրականացնել սահմանապահ զորքերի միջոցով, հեռանկարում ունենալով մեր սահմաններին միայն սահմանապահ զորքերի ծառայություն իրականացնելու տեսլականը։
Հայաստանի Հանրապետության տարածքից, մասնավորապես Սոտ Խոզնավար հատվածից, ադրբեջանական զինված ուժերի սորաբաժանումների դուրսբերման և Հայաստանի ու Ադրբեջանի սահմանների դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացի մեկնարկը բարենպաստ պայմաններ կստեղծի այս խնդրի լուծման համար։